Արդյոք դուք եք լուսանկարներում պարոն Մկրտչյան։ Այո, ես եմ։ Դուք եք որսացել։ Ոչ, մենք ուղղակի հասնելուց ենք, այնտեղ անցորդներ կային, կանգնած էլի նկարվում էին, մենք էլ հետաքրքրության համար կանգնեցինք, նայեցինք, նկարվեցինք ու մեր ճանապարհը շարունակեցինք։ Եղել է 2007 թվականին, 10 տարի առաջ։ Դա որ հատվածում է եղել։ Բագարան, Երևանդաշատ, Թուրքիայի սահմանի մոտակայքում մոտավորապես։ Այսինքն դուք պնդում եք, որ ինքներդ չեք որսացել այդ թռչունները։ Ոչ, իսկ մենք որսի նպատակով ենք գնացել այդ կողմերը, բայց մենք չենք որսացել, որովհետև ես ասենք խղճով որսով են, երբ չեմ ծրագրի նման կենտրոնը վրա։ Բայց որսորդների դեռ շատ կարող եք ունեն հանդիպել այդ տվյալ ժամանակահատվածում։ Ճանապարհով գնում ենք, երկու հատ մեքենայի կանաց, մի քանի հոգեր իջած, ես նայում եմ, նկարում եմ, մենք չենք զանգնանք, այսինքն դաժե մեզ նկարելը անցորդների։ Իսկ մյուս մարդիկ ովքեր են ձեզ հետ, այդտեղ ևս երկու հոգի կան։ Մեկը ես ունգերս ենք եղել, մյուս մեկը էլի անցորդներից է։ Որսով դրինք ինձ այդ կողմերի վրա ինձ ենք ստանգնած, մենք պարանք են ենք անուշ։ Իսկ հետո ինչ եղան այդ թռչունները։ Հետես մենք թողել գնացել ենք, հետ ենք եկի արդեն իրիկունով ուշի։ Հիմա ձեզ հետ ոստիկանությունից կապ հաստատել են պարզապանությունից։ Ես ունենք եղել ու ապացուցել, որ 10 տարի առաջ ա եղել։ Ապացուցել եք մեքենանի մեքենաները 2007 թվականի ես վաճառել։ Այսինքն դուք այսօր պետք է ներկայանաք ոստիկանություն բացատրություն տալու։ Անպայման, որ դա։